Ժող վարչապետ աշխատող Փաշինյան Նիկոլը գալիք ընտրություններին այն տոնայնությունն է հաղորդել, որ շատ հնարավոր է, որ ամսի 7-ից հետո Հայաստանի բնակչությունը զգալիորեն նվազի։ Եվ դա իհարկե մենք կողջունենք, որովհետև մեր բնակչության մեջ կան մարդիկ, որոնց հետ մեր համակերպությունը շատ դժվար է պատկերացնել, որոնց մենք մեր նյարդերի, մեր առողջության հաշվին հանդուրժում ենք։ Օրինակ, Ալեքսանյան Վահագ, ինչ-որ մի խայտառակ կիսաթափում, դոտական քաղաքական արտադրանք Ռոբերտ Քոչարյանին համբալ է ասում, հետևելով իր ֆյուրերի օրինակին։ Հիմա լավ ամսի 7-ը կանցնի կգնա, իշխող ուժը կհեռանա, գոնե հավանականությունը կա, որ կհեռանա։ Լավ, Ալեքսանյան Վահագը չի մտածում, որ վաղը Երևանը փոքր քաղաք է։ Նա ուշ թե շուտ, պատահական թե ոչ պատահական, նա կհանդիպի Լևոն Քոչարյանին։ Եվ այդ հանդիպման արդյունքը որը կլինի, ինչ կլինի։ Այդ ինտելեկտուալը, խոզի մռութով, խոզի ռոժով, փորձել է երբևէ իրեն համեմատել, ասենք, Լևոն Քոչարյանի հետ, իր ընկերությունը, իր ընկերներին Լևոնի ընկերների հետ։ Իր ֆինանսական կացությունը Լևոնի կացության հետ, իր հանրային կշիռը, իր հանրային քաշը Լևոնի հետ։ Փորձել է երբևէ այդպես բան անել։ Չի մտածել, որ լավ պատասխան տալու ես, թե չէ, դու քո արածների, քո ասածների համար։ Ես խոսում եմ Ալեքսանյան Վահագից, բայց ոչ ԿՊ-թիմն էլ պետք է ասել, հետևելով առաջնորդի օրինակին։ Սիմոնյան են, այնտեղ ինչ-որ Կոնջորյան, Մոնջորյան, Պապոյան Գևորիկներ, բերանները բացել են ստեղից Լոնդոն ու չեն մտածում հետևանքների մասին։ Արա աշխարհում պարտվել կա։ Վաղ դուք ինչ եք ասելու Լևոն Քոչարյանին, Սեդրակ Քոչարյանին, Սերժ Սարգսյանի ընկերներին, ասենք Ռուբեն Հայրապետյանին, Նեմեսի մասին է խոսքը։ Դուք կարող եք նրանց դեմ խոսել, արա։ Ախր մի հատ հիշեք ձեր անցյալը, ով էիք դուք։ Մի բան էլ ֆայմ եք, որ իշխանությունը հավերժ չէ։ Հեչ հավերժ չէ։ Ձեր անիմաստ կյանքը, որ դուք վտանգում եք, ամեն ինչ անում եք, որ քիչ ապրեք։ Այդ քիչն էլ, ասենք, սայլակի մեջ, հաշվանդամային։ Լավ, մեղ չեք, դուք ձեր մասին չեք մտածում։ Այդ ինչ, այդ որ ուժն ազեց համոզը, այդ որ դադարքագլուխանացումն է ասել, որ Փաշինյան Նիկոլը նրա վերադասների հետ անզոր է, դեմը խաղ չկա, ինչ ուզի կանի, ինչքան ուզի կաշխատի, ինչքան ուզի կընտրվի։ Այդ համոզմունքը ձեզ որտեղից առա։ Պինոչետից հզոր տղա եք, որը 15 տարի չդիմացավ։ Հետո դատվեց, հետո եսի ինչ եղավ։ Ումից եք դուք հզոր, Մուսոլինից եք հզոր տղա, որին շրամպես կախեցին։ Բայց Մուսոլինից ես չէր լկտի անում, են տաղանդավոր մարդ էր։ Են բարոյականությամբ էր օժտված, ի տարբերություն ձեզ։ Դուք սրպապիղծ կենդանիներ եք արա։ Ես երկրի էկոլոգիան փչացնող։ Դուք դժվար է ասել, թե դուք ինչ եք։ Ավելին, դուք բոլորը Փաշինյան Նիկոլի հետ լակոտ լուկուտ է, դուք ավելի վատ տղա եք, քան ես ինքը։ Փաշինյան Նիկոլը ձեզ հետ համատած։ Լրջագույն ազնվորություն է, ինչ-որ մի բան ներկայացնում է։ Ամերիկացիք ասում են self-made, ինքն իրեն կերտած ազնվորություն է։ Ձեր նման թափոն չէ, մարդի ճանապարհ է անցել։ Նստել է իր գաղափարի համար, իր իշխանության համար, իշխանության գալան մոտեցրել։ Ինչ ասես չի արես, յանկում ինչ ասես չի տեսել։ Գոնե ինչ-որ մի բան իրենից ներկայացնում է այդ մարդը։ Լավ, դուք ով եք։ Փաշինյան Նիկոլը սենց տնես կփրկվի։ Նրա անվտանգությամբ կզբաղվեն կամ Հայաստանի ծառայությունները, Հայաստանի
ազատազրկման վայրերում, կամ նրա եվրոպական արևմտյան վերադասների իշխանությունները, բայց դուք արևմուտքի վիճակի հետ բոլորիդ հավաքի տանից տեղից, որ փրկի Քոչարյան Լևոններից, հազարոմի նորմալ տղայից։ Ինչև է, սրանց չես դաստիարակի, սրանց շատ բան չես հասկացնի։ Ուղղակի փաստենք, արձանագրենք, որ սրանք ամեն ինչ անում են, որ քիչ ապրեն եւ դրանով նպաստեն Հայաստանի շրջակա միջավայրի, Հայաստանի էկոլոգիայի մաքրմանը։ Մենք մենակ կողջունենք դա, անամպես սպասենք ամսի 7-ին եւ ամսի 8-ից սպասենք, թե երբ տեղի կունենա Լևոն Քոչարյան դոտական քաղաքական արտադրակ Ալեքսանյան Վահակ դաստիարակչական հանդիպումը։ Լավ մնացեք։ Նորից խնդրեմ հիշեցնեմ, որ բաժանորդագրվեք իմ YouTube-յան եւ Telegram-յան ալիքներին, կհանդիպենք շատ շուտով։